Պարոն Սիմոնյան, մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի գործընկերներ, հարցս ուղղում եմ պարոն Պապոյանին, էկոնոմիկայի նախարարին։ Պարոն Պապոյան, օրեր առաջ կարկուտ է տեղացել Արարատի մարզում, եւ եթե ձմեռ գարուն անցման շեմին մենք կարողացանք խուսափել ցրտահարության դեպքերից, ապա այս կարկուտի դեպքերը մի քիչ ավելի անկանխատեսելի են եւ հետեւաբար դժվար է նախապես ինչ միջոցառումներ ձեռնարկել։ Լսել եմ քաղաքացիների կողմից բարձրացվող հարցերը եւ հարցս այս համատեքստում հետեւյալն է. ձևավորվել է արդյոք մասնագիտական հանձնաժողով, այցելություններ եղել են մարզ եւ ինչ եք կարծում, գործը փոխհատուցման կհասնի թե ոչ, մեծ են արդյոք կորուստների ծավալները։ Հարցին կպատասխանի էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը, համեցեք, պարոն Պապոյան։ Շնորհակալություն, տիկին Ստեփանյան։ Հանձնաժողովը ստեղծված է, հանձնաժողովը աշխատում է, երեկ էլ է աշխատել, այսօր է աշխատել։ Նախնական կարող եմ այս պահի իրավիճակը կարող եմ ներկայացնել։ Հիմնական վնասները 7-8 գյուղում են տեղի ունեցել, բայց ընդհանուր առմամբ մոտ 2 տասնյակ, ավելի քան 2 տասնյակ գյուղերում ինչ որ չափով վնաս եղել է։ Երկու մասի բաժանենք աշխատանքները։ Պտղի մասով ըստ էության մինչև 30% վնասվածություն ուրեմն ունենք միջինացված, իսկ արդեն բանջարեղենային դեպքում 50-ից 60%, այսինքն այստեղ ավելի շատ է վնաս է եղել եւ ընդ որում օրինակ պարտադիր չէ, որ ուղիղ վնասները եղած լինեն հենց կարկուտից, ասենք օրինակ նույն ելակի դեպքում հիմնական վնասը եղել է կարկուտ գումարած հորդառատ անձրև, որի արդյունքում այսպես ասած ջուրը լցվել է այդ ամբողջ տարածքներում եւ վնասվել է այս պահին բերքի մի զգալի մասը։ Նշեմ, որ աշխատանքները բնականաբար կշարունակվեն եւ վերջնական գնահատականի արդյունքում նոր կարող ենք եզրակացնել, որտեղ ինչ է եղել։ Իհարկե, կրկնում եմ, առանձին գյուղերում վնասվածությունը մի քիչ ավելի շատ է եղել, 1-2 գյուղ ունենք, որտեղ հատկապես ավելի մեծ վնասներ ունենք։ Հակակարկտային կայանները աշխատել են ողջ ծավալով եւ ամբողջ գիշերվա ընթացքում եւ բնակիչների եւ մասնագետների, տարածքային կառավարման ներկայացուցիչների բնութագրմամբ առանց այդ հակակարկտային կայանների աշխատանքի շատ բազմապատիկ ավելի շատ վնաս կլիներ եւ իրոք շատ խոշոր եւ այսպես ասած ազդեցիկ կարկտաբեր ամպեր են եղել եւ այդ աշխատանքի արդյունքում հնարավոր է եղել ըստ էության ունենալ այն ինչ որ ունենք։ Ինչ վերաբերվում է ինչպիսի հնարավոր աջակցություն կլինի, գիտեք, անցած տարի էլ կար շատ էլի մի շարք համայնքներում, հատկապես Լոռու եւ Արմավիրի մարզում շատ մեծ վնասներ եղավ եւ այստեղ էլ հիմնական մեր բնակիչների, մեր բնակչության հիմնական խնդիրը վարկերի հետ կապված որոշակի աջակցություն հետաձգումն էր։ Այդտեղ նշեմ, որ անցած տարվա դեպքում այս եւ այս տարի էլ է ինձ գալիս է արդեն ազդակները, որ հիմնականում մեր քաղաքացիները այդ հարցն են բարձրացնում, որովհետեւ վարկեր են վերցրել եւ ակնկալում էին, որպեսզի որ պետք էր այդ բերքը վաճառեին եւ այդ վարկերը ըստ էության դրանով պետք է փակեին։ Անցած տարի բավականին արդյունավետ աշխատանք ենք ունեցել Կենտրոնական բանկի եւ առևտրային բանկերի հետ եւ հնարավորինս այսպես կետ առ կետ աջակցությունները փորձել ենք կարգաբերենք, կնայենք նաեւ այս դեպքում ինչ կարողանանք անենք։ Մնացած հարցերը նորից եմ կրկնում, միայն կարող եմ պատասխանել կոնկրետ այն դեպքում, երբ որ վերջնական վնասը կլինի, իսկ երկու օրում դա շատ դժվար է գնահատել, բայց միևնույն ժամանակ մեր թիմերը մարզպետարանի, համայնքապետարանի, նախարարության եւ շատ լավ հիմա աշխատում են իրար հետ եւ իրավիճակին այս պահին ինձ օպերատիվ իրավիճակը անընդհատ զեկուցում են եւ այս պահին այդ տվյալները կարող էի հաղորդել ձեզ։ Շնորհակալ եմ շատ, պարոն Պապոյան, պատասխանի համար, ինչպես նաև շատ արագ և օպերատիվ արձագանքի համար նշված խնդրին։ Անկեղծ ասած, հաշվի առնելով հնարավորությունը, ես ուզում էի նաև տեղեկանալ եղանակային պայմաններից ելնելով, որ բավականին բարենպաստ են, թե ինչ վիճակում են ջրամբարները, բայց դա տկեն նախարարության ենթակայության տակ է։ Ես ցանկանում էի իմանալ, հնարավոր է արդյոք նախապես առաջիկա 1 ամսի կամ 1.5 ամսվա կտրվածքով հնարավոր կարկուտների հետևանքը իմանալ, բայց դա ՆԳՆ նախարարության ենթակայության տակ է եւ հաշվի առնելով ջրամբարների վիճակը, Մյուս հարցս հետևյալն էր, թե մենք կխուսափենք այս տարի Սևանի ջրառից, թե այնուամենայնիվ ջրառի կարիք ունենալ, դա էլ արդեն շրջակա միջավայրի նախարարության ենթակայության տակ է, ցավոք հարցս կիսատ մնաց, բայց քանի որ գլոբալ փոփոխությունները իսկապես արդեն դադարեցնել հնարավոր չէ, մեզան մարդկային գործոնով դա պայմանավորված չէ, պարոն Պապայան, մենք անընդհատ խոսում ենք միջազգային փորձից եւ փորձում ենք բացի հակակարկտային կայաններից նաեւ այլ միջոցներ օգտագործել գյուղատնտեսությունը այս կարգի խնդիրներից փրկելու համար։ Ինչ եք կարծում, Հայաստանի Հանրապետությունը ունի այլ այլընտրանք գյուղացիներին առաջարկելու, թե ոչ։ Շնորհակալ եմ, անկեղծորեն կպատասխանեմ, ջրամբարների լցվածության մակարդակի վերաբերյալ տվյալներս շատ մասնակի են, հետևաբար ձեր թույլտվությամբ չպատասխանեմ այդ հարցին, բայց նաև քանի որ ես այսօր օրենքներ էի զեկուցում և Ազգային ժողովի պատգամավորները նաև հարցեր էին բարձրացնում, արդյոք կրակել են հակակարկտային կայանները, թե ոչ, ես ուղղակի թվեր վերցրեցի շրջակա միջավայրի նախարարությունից, ուրեմն միայն Արարատի մարզում, հարգելի գործընկերներ, 5 ժամվա ընթացքում մոտ 60,000, 59,327 կրակոց է եղել հակակարկտային կայաններից և իրապես այն արդյունքը, ինչ որ մենք ունենք, այո, վնասներ ունեցել ենք մենք, մեծ բավականին վնասներ ունենք, բայց այդ արդյունքը ինչ որ կա, հենց այս կրակոցների արդյունքում է։ Պատկերացնում եք 60,000 կրակոցի մասին, այսինքն դրանք աշխատում են այդ համակարգերը և հնարավորինս փորձել ենք բնականաբար պաշտպանել, բայց նաև գիտնականները ասում են կան որոշակի ամպեր, որոշակի բարձրության վրա, որոնք որ ուղղակի հնարավոր չէ այս սարքերով հասնել դրանց։ Շնորհակալություն։